Ալսին գերմարգը։ Բարև, Վարդանիկ։ Էդ ի՞նչ է պատահել այդ տղա։ Գերմարգու գիշերը պարգան քնելու քիչը մանցավ հերս արծրա Վարդանիկ քնածից, սեցի չէ։ Ու այդ մի անգամ տավա վաշկի ստակա։ Ես քանի անգամ եմ ասել չարություն մի արա, չարություն ներա, հիմա գնա դասարան։ Շուտ արա։ Բարե, Վարդանիկ, այդ տղա, ես ինչ եք կատարում քեզ, հիմա ինչ ես արել։ Ինգեր Մարգու, այսօր էլի բարգան քնելու հերս հարցրա, Վարդանիկ քնած ես, վախուցս ձեն չանեցի, հերս մորսավ, Վարդուշ քնած ինքը, այդտեղ չանպիլի, սեցը ուր, դարավ դիս մեկ էլ աշկիս։ Ապուշ, հիմարություններ ես անում, գնա։ Thank you.